մենք այսպես գնում ենք դեպի պրոֆեսիոնալ բանակի, պրոֆեսիոնալ ցենքերով, պրոֆեսիոնալ պաշտպանողական այդ ամբողջը նվիրված պաշտպանողական գործողություններին եւ վարչապետն էլ արդեն բաց խոսում է բարեփոխումների, գնված ցենքերի եւ այլնի մասին, որովհետեւ եկել է այն ոնց որ արդեն մարդ քաղաքացիները առնչվել են, նույնիսկ գնում են խմբերով տեսնելու, թե ինչ ցենք է գնվել, գումարի, այսինքն այն ամեն ինչը ինչ որ իրականացնեն բարոն ակնհայտ է, եթե ունենաք ծանոթներ, ովքեր հիմա ծառայում են բանակում եւ համեմատեք օրինակ ձեր տղաների ծառայության հետ, որ աղերս չունի մեկը մյուսի հետ, այդ իսկ պատճառով բանակում ծառայելն էլ օգնում է, որպեսզի կարողանան մարդիկ հեշտությամբ իրենց երեխային բանակ ուղարկեն եւ երբևէ չմտածեն Հայաստանի Հանրապետությունից հանելու կամ քաղաքացիություն փոխելու մասին, ինչպես գիտեք վերջերս падգամավոր Հայկ Սարգսյանն էլ նախագծով էր հանդես եկել, որպեսզի կարողանան այն մարդիկ, ովքեր տարիներ շարունակ դուրս են եկել, ինչ պատճառներով օբյեկտիվ սուբյեկտիվ որ բանակում չծառայեն, այսօր դրսում են գտնվում, քրեական հետապնդումից հանենք, որպեսզի մարդիկ հետ կան եւ եթե կուզենան, ես շատ կցանկանայի, որ իսկապես ուզենան ծառայեն եւ ծառայեն